Երկու ամսից ավելի է Գեղակերտ գյուղի մի շարք փողոցներում, այդ թվում մանկապարտեզի խմելու ջուրն անխնա հոսում է, պատճառը հնամաշ խողովակներն են։ Տրաքերա թեմ ծագվելա ջուրը թափումա, ջուր չի գալու փողոցի վրա, դեր չկա, ուր ասեմ։ Մեծ ջրափոսեր ու անտանելի ճահճահոտ, մարդկանց տեղաշարժն այսպիսի պայմաններում դժվարացել է, ներքին ցանցն ամբողջությամբ փոխման ենթակա է, նշում են գյուղացիները։ Այդ տրուբեկը արդեն փտել են։ Ժամկետից անցա, դրա համար էլ պայթում ամենտեղ, ես ձեւի կորուստալ ունենեմ, մենք էլ ջուր չենք ունենում։ Գյուղացիները բազմից են դիմել Վիոլիա ջուր, եթե ոչ ամբողջությամբ, գոնե մասնակի ջրագիծը նորոգելու համար։ Ընկերության պատասխանը ոչ միայն չի գոհացրել, նույնիսկ զայրացրել է գեղակերտցիներին։ Ջրմուղնել ենք զանգել, Էջմիածնին էլ են գնացել ասել, գյուղապետն էլ զգուշացրել իրանց։ Ամենեթալուց ասել են, եթե այսօր չգանք, գնացեք, վաղը անպայման կգանք, բայց ոչ մի օր էլ չեն եկել։ Ասել են, սրանից մենք կարևոր գործեր կա անելու, դրա ժամանակը չի։ Որովհետև մենք մարդ չենք, էլի ոնց ասած, ինչ ուզեմ ելնի, մենք կարանք յոլա ենք։ Եդերը նայեն ասում են դոկտորատուրը բերել ծերուժը սաճել։ Գեղացի տրակտորը ո՞նց է, կոլխոզ չէ՞ դա, կոլխոզի հետը ասի, ինչ-որ տրակտորը դա կարող խաթը։ Վիոլիա ջրի պատասխանատուն, սակայն համաձայն չէ գյուղացիների բողոքին։ Այնպես չի, որ ջրի խնդիր կա, ոչ պրոբլեմ էլ չկա գյուղում։ Ուղղակի հին ջրագծեր են, ցանցը աշխարհական վերանորոգում են։ Գեղակերտում գրեթե բոլորը պոմպեր ունեն, հակառակ դեպքում ծորակից մի կաթիլ անգամ ջուր չի գա։ Ջուրում չկա խմելու ջրին։ Տները, որ ուզում են ջուր խմեն, անպայման պետք է նասոս միացնեն, որ կարողանան ջուր վերցնեն, ինքնով չի գալի ոչ մեկի տուն։ Նասոսով գալիս է, բայց արդեն այս կորուստների ժամանակ արդեն պխտոր ջուր է գալի, չգիտենք ինչերը վարակված ջուրը։ Գյուղացիները չեն բացառում նաև ջրից թունավորման հավանականությունը, աղիքային վարակի դեպքեր մի քանի անգամ արդեն գրանցվել են, ստիպված են ջուրը խմում, այլ տարբերակ չունեն։ Հիմի, որ նասոսը միացնում ենք, այս ջուրն էլ հետնա քաշում տանում, պարզ չի, որ երեխեքն էլ սաղեր, մեծերն էլ հիվանդանում են, սաղ որդերը մեջ է, որ հենակարան նկարել, որդերն ու գորդերը սաղ մեջն են։ Բոլոր երեխեքը փորացավ են կպնում ջրից, հենց խմում ենք, փորի ցավ են ունենում երեխեքը։ Պատասխանատուներից պահանջում են վերջ տալ ամենաթողությանն ու գործի անցնել, հակառակ պարագայում խոստանում կտրուկ քայլերի դիմել։ Էմմա Վարդանյան, Կարինե Վարդանյան, Ռոբերտ Սարգսյան, Կարեն Թադևոսյան, այսօր։